հարցամարտ 15, խնդրեմ պարոն Միրզոյան։ Բարև ձեզ հարգելի գործընկերներ, այս որոշմամբ մենք ըստ էության սկսում ենք Հայաստանի Հանրապետության եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև TRIP ռազմավարական TRIP նախագծի շուրջ ռազմավարական համագործակցության մասին շրջանակային համաձայնագիրը վավերացնելու գործընթացը որոշման ընդունմամբ մենք նախագիծը սահմանված կարգով կուղարկենք Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարան եւ Սահմանադրական դատարանի կողմից նշած միջազգային պայմանագրում Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը չհակասող ուրեմն դրույթներ արձանագրելու որոշման պարագայում էլի սահմանված կարգով կուղարկենք կդիմենք ազգային ժողով, հարցը քննարկումը կտեղափոխենք ազգային ժողով, ինչպես գիտեք շրջանակային համաձայնագիրը նախաստորագրվել էր սույն թվականի մայիսի 26-ին իմ եւ Միացյալ Նահանգների պետքարտուղար Մարկո Ռուբիոյի կողմից Երևանում եւ այնուհետեւ ընդամենը օրեր անց հունիսի 1-ին եւ հունիսի 4-ին համապատասխանաբար էլի պետքարտուղար Ռուբիոյի եւ իմ կողմից ստորագրվել էր Վաշինգտոնում եւ Երևանում փառատելով հնարավոր հարցերը ասեմ, որ միջազգային պրակտիկայում եւ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ այսպիսի ոչ համաժանմանակյա հեռավար պայմանագրերի ստորագրումը նախատեսված է եւ ընդունված պրակտիկա է։ Ուզում եմ նաեւ հիշեցնել, որ շրջանակային համաձայնագրի ստորագրմանը նախորդել էին եւս երկու շատ կարեւոր փաստաթղթեր 2025 թվականի օգոստոսի 8-ին Միացյալ Նահանգների նախագահ Թրամփի ներկայությամբ եւ վկայությամբ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ադրբեջանի նախագահի կողմից խաղաղության հռչակագրի ստորագրումը եւ այդ հռչակագրի ստորագրմանը զուգահեռ ուրեմն մնացած վերաբերելի փաստաթղթերի ստորագրումը եւ այնուհետեւ արդեն 2026 թվականի հունվարի 13-ին Միացյալ Նահանգների պետքարտուղարի եւ իմ կողմից TRIP իրականացման շրջանակ վերնագրված փաստաթղթի ստորագրումը հիմա արդեն այս միջպետական շրջանագային համաձայնագիրը ավելի է մանրամասնում համաձայնեցված ուրեմն դետալները, ուղղությունները եւ լիովին համահունչ է նշածս երկու փաստաթղթերին, սա ինչի եմ շեշտում, որովհետեւ եւ օգոստոսի 8-ի հռչակագրի պարագայում եւ հունվարի 13-ի շրջանակային ուրեմն իրականացման շրջանակ կոչվող փաստաթղթի պարագայում եղան որոշակի շարժումներ այն մասին, որ ի վերջո միջպետական համաձայնագիրը կարող է պարունակել նշած փաստաթղթերին ոչ համահունչ դրույթներ եւ ահա ինչպես տեսնում ենք այս համաձայնագիրը ամբողջովին ոչ միայն համահունչ է հանրահռչակված սկզբունքներին եւ արձանագրված, ամրագրված, ստորագրված սկզբունքներին, այլև շրջանակային համաձայնագրում բազմիցս հղում է արվում եւ օգոստոսի 8-ի եւ հունվարի 13-ի փաստաթղթերին եւ նաեւ որոշակի մանրամասներ ուղղակիորեն ասվում է, որ պետք է կարգավորեն այնպես, ինչպես օրինակ հունվարի 13-ի շրջանակային իրականացման շրջանակ կոչվող փաստաթղթում է սահմանված, նաև առաջանցնելով ուզում եմ ասել, որ ըստ էության մենք TRIP-ի հիմնադրման ուրեմն փաստաթղթային գործընթացը ավարտելու համար դեռևս առջևում ունենք եւս երկու փաստաթուղթ, դա բաժնետերերի համաձայնությունը կլինի, բաժնետերերի միջև պայմանագիրը եւ կլինի արդեն TRIP զարգացման ընկերություն այդ ձեռնարկության ընկերության կանոնադրությունը մենք այժմ աշխատում ենք այդ փաստաթղթերի վրա Անդրադառնալով բուն շրջանակային համաձայնագրին, ուզում եմ նշել, որ համաձայնագրի կնքմամբ արձանագրվում է, որ Հայաստանը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները նպատակ ունեն հարավային Կովկասում ուրեմն տրանսպորտային փոխադրումների զարգացման, ապաշիր տրանսպորտային երթակառուցվածքների զարգացման, տարածաշրջանային եւ գլոբալ առևտրի զարգացման ճանապարհով նպաստել, ամրապնդել հարավային Կովկասում խաղաղությունը հաստատված, կայունությունը եւ ժողովուրդների զարգացումը,
հանրապետությունների զարգացումը, սա էլ բազմիցս արձանագրված է շրջանակային համաձայնագրում, նաև ուզում եմ նշել, որ ողջ գործընթացը եւ ընկերությունը եւ հետագա գործունեությունը եւ այս համաձայնագիրը ամբողջությամբ համահունչ է եւ իրականացվում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, իրավազորության, տարածքային ամբողջականության լիարժեք հարգմամբ, այս մասին էլ բազմաթիվ ամրագրումներ եւ արձանագրումներ կան փաստաթղթում, նաեւ արդեն երևի կարելի ասել տեխնիկական մանրամասներին անդրադառնալով ասեմ, որ համաձայնագրով Միացյալ Նահանգները եւ Հայաստանի Հանրապետությունը հիմնադրում են TRIP զարգացման ընկերությունը, այս ընկերությունը կարողանա Հայաստանի Հանրապետության տարածքում տարբեր գոտիներում առանձին նախագծերի համար հիմնադրել հատուկ նշանակության ընկերություններ, ներգրավել այլ գործընկերներ, TRIP զարգացման ընկերությունը կստանա հողօգտագործման, կառուցապատման իրավունք այս գոտիներում եւ այս իրավունքը կգործի նախնական 49 տարով եւ այս ժամկետում ընկերությունում բաժնեմասերը կբաշխվեն հետեւյալ կերպ Միացյալ Նահանգներին կպատկանի բաժնեմասերի 74%-ը եւ Հայաստանի Հանրապետությանը կպատկանի բաժնեմասերի 26%-ը եւ ահա այս նախնական ժամկետի 49 տարով լրանալուց հետո հնարավորություն կա կողմերի համաձայնությամբ երկարացնել համագործակցությունը եւ ժամկետը եւս 50 տարով եւ այս դեպքում արդեն երկարացման պարագայում կապահովվի, որ Հայաստանի Հանրապետությունը ունենա ընկերության բաժնեմասերի 49%, այսինքն 26%-ից Հայաստանի Հանրապետության բաժնեմասերը կմեծացվեն, Հայաստանի Հանրապետությանը կտրվեն ավելի բաժնեմասեր, կհասցվեն 49%-ի եւ սա կլինի ուրեմն ժամկետի երկարացման համար Հայաստանի Հանրապետության կողմից արվող եւ նրան տրվող միակ գործողություն, այսինքն ժամկետի երկարացման պարագայում 49% բաժնեմաս ստանալու համար Հայաստանի Հանրապետությունը որևէ այլ լրացուցիչ քայլ ներդրում պարտավորություն չի ստանձնում անելու։ Ուզում եմ նաև ասել, որ Հայաստանի Հանրապետությունը կրկին վերադառնալով նախորդիվ ասածից կպահպանի իր լիարժեք ինքնիշխանությունը եւ լիիրավ իրավազորությունը պետական սահմանի կառավարման, սահմանային վերահսկողության, մաքսային վարչարարության, Հայաստանի Հանրապետության տարածքում իրականացվող բոլոր մաքսային գործընթացների նկատմամբ նաև ուրեմն Հայաստանը իր ներպետական օրենսդրության միջազգային համաձայնագրերին համահունչ կշարունակի պատասխանատու լինել հետևյալի համար, սա էլ անհրաժեշտ եմ համարում ընդգծել, ուրեմն անվտանգություն եւ իրավապահ գործունեություն, B. Սահմանային վերահսկողություն եւ սահմանային անվտանգություն, G. Մաքսային եւ միգրացիոն վերահսկողություն, D. Հարկերի եւ տուրքերի փոխանցում պետական բյուջե, E. Պետական տեղեկատվական համակարգեր, Z. Պետական վարչական գործառույթներ եւ վերահսկողություն, հարգելի գործընկերներ, ինչպես կարող եք նկատել, թվարկածս ամբողջովին ծածկում է եւ կարող է փարատել բոլոր հնարավոր մտահոգությունները, որոնք անկեղծորեն կարող էին առաջանալ բազմաթիվ քննարկումների ընթացքում Հայաստանի Հանրության շրջանում եւ այն չարամիտ շահարկումները, որոնց մենք ականատես ենք եղել վերջին ամիսների առնվազն ընթացքում։ Այստեղ հավելեմ նաեւ, որ այս գործառույթների իրականացման համար կարող է սահմանվել front office, back office, ուրեմն սկզբունքով աշխատանքի բաժանում եւ այդ front office-ի համար կարող են ներգրավել մասնավոր օպերատորներ, սա մի պրակտիկա է, որը Հայաստանի Հանրապետությունում արդեն կա, սա մի պրակտիկա է, որի մանրամասները նաեւ նշված են իմ կողմից հիշատակված հունվարի 13-ի TRIP իրականացման շրջանակ կոչվող փաստաթղթում,
Եվ կրկին ցանկացողները, եթե մինչ այժմ առիթ չեն ունեցել, կարող են մանրամասներին ծանոթանալ, մի անգամ էլ հավելեմ, որ թվարկվածը եւ այստեղ եւ ուրեմն հունվարի 13-ի փաստաթղթում front office back office բաշխվածության համատեքստում փառատել եւ կշարունակի փառատել բոլոր հնարավոր մտահոգությունները։ Ես այստեղ թերևս կանգ առնեմ, պարոն Գրիգորյան, եթե հնչեցվածի կամ չհնչեցվածի մասին կան հարցեր, իհարկե սիրով կպատասխանեմ։ Շնորհակալություն, պարոն Միրզոյան, ես ուզում եմ ուղղակի մի երկու խոսք էլ ասեիք, հիմա մամուլում է Trip Plus-ի հետ կապված հոդվածներ են շրջանառում, ինձ թվում է շփոթ կառաջանա։ Եթե դժվար չի բարձրացնել։ Սիրով, շնորհակալություն, որ ուշադրություն հրավիրեցիք այդ հանգամանքի վրա։ Ուրեմն Trip զարգացման ընկերությունը հիմնադրել սա փաստաթուղթ է, համաձայնագիր Հայաստանի Հանրապետության եւ Միացյալ Նահանգների միջև Trip-ի վերաբերյալ եւ այստեղ նախատեսված է, որ կստեղծվի Trip զարգացման ընկերություն։ Trip զարգացման հիմնադիրները տեխնիկապես կլինեն Հայաստանի Հանրապետության կառավարությունը եւ Trip զարգացման ընկերություն ԱՄՆ կոչվող ընկերությունը, որը կհիմնադրվի Միացյալ Նահանգներում, սա կպայմանավորված է Միացյալ Նահանգների իրավական կարգավորումներով, իրենց ունեցած կառավարությանը վերապահված լիազորություններով կամ սահմանափակումներով, հա։ Եվ ահա Trip զարգացման ընկերություն ԱՄՆ կոչվող ընկերության մեջ եւ այս ծրագրի իրականացման համար ներդրումներ ներգրավելու համար ստեղծվում է մի ամերիկյան ընկերություն, որի անունը Trip Plus է, իրավական առումով սա մեր էս Trip զարգացման ընկերության հետ շատ, այսպես ասած, ինչպես ներկայացեցի, միջնորդավորված եւ անուղղակի կապ ունի։ Եվ այս Trip Plus կոչվող ամերիկյան ներդրումային ըստ ամենայնի ընկերության ղեկավարը նշանակված մարդը եւ այս հիմնադրումն արված այն ինչ որ մեր մամուլում այսօր եւ երեք ես նկատեցի գրվել է վերաբերվում է դրան այդ Trip Plus ներդրումային ընկերությանը սա Հայաստանի տարածքում գործելիք հիմնադրվելիք Trip զարգացման ընկերության հետ շատ անուղղակի կապ ունի։ Հա, շատ շնորհակալություն, պարոն Միրզոյան, դա ստացիոն ֆոնդ է, որը գեներացնում է միջոցներ հետագայում կոնտինենտալ իմաստով ներդրումներ անելու եւ այդ ում ստեղ շատ լավ, խնդրեմ հարգելի գործընկերներ, կան հարցեր պարոն Միրզոյանին կամ հարցի հետ կապված։ Մենք սա հրապարակել ենք, չէ՞։ Պարոն Գրիգորյան, մենք հրապարակել ենք եւ օգոստոսի փաստաթուղթը եւ հունվարի 13-ի փաստաթուղթը եւ սա ստորագրվելուց հետո։ Ու սահմանադրական դատարանում կառավարությանը ներկայացնելու է արտաքին գործերի նախարարի տեղակալ, պարոն Կոստյան։ Շատ շնորհակալություն, պայմանավորվեցինք, առաջարկում եմ ընդունել որոշումը, ովքեր են դեմ չկա, որոշումն ընդունվեց, շնորհակալություն։